Ատոմակայանի երկրորդ էներգաբլոկի արդիականացումն ու շահագործման ժամկետի երկարաձգումը հիմա գերխնդիր է։ Էներգակայանի տնօրենի խորհրդական Գերա Սևիկյանն ասում է, այս տարի նախատեսվում է սկսել երկրորդ տուրբոգեներատորի տեղադրման աշխատանքները։ Անհատակությունը բարձրացնել, հասցնել են մակարդակին, որ ընդունելի լինի մեր հետագա աշխատանքը, նույն ժամանակ մեր բլոկի հզորությունը բարձրացնել, հասցնել երևի 15% ավելի բարձր։ Ատոմակայանը մոտ 1 ամսից մասնակի ու ժամանակավոր դադարեցնելու է աշխատանքը նորոգման պատճառով։ Գերասևիկյանն ասում է, կայանը չի աշխատի 110 օր։ Էներգաարդյունաբերության ոլորտը այս ընթացքում մեծ վնաս չի կրի։ 40% մենք արտադրում ենք մոտավորապես, իսկ հիմնական, то есть установленные мощности 18% от общих. То есть մենք հնարավորություն ունենք այդ մեր կանգնելու ժամանակ արտադրել ջերմային կայաններում եւ գիդրոկայաններում, դեռ պրոբլեմ չլինի։ Շահագործման ժամկետը նախատեսվում է երկարաձգել մինչև 2026 թվականը, բայց առաջիկայի համար սա միակ անելիքը չէ։ Հայաստանը կունենա նոր միջուկային էներգաբլոկ մինչև 600 մեգավատ հզորությամբ։ Մինչև 600 մեգավատ հզորությամբ, դա այսօրվա գործող ռազմավարական փաստաթղթերով։ Սակայն անհրաժեշտ է իրականացնել լրացուցիչ ուսումնասիրություններ և տեսնել ինչ կլինի։ Ատոմակայանի երկրորդ բլոկի շահագործման ժամկետի երկարաձգման նախագծի ռուսական կողմի ղեկավար Վլադիմիր Բրեդովի գնահատմամբ մեր ատոմակայանը լավ հեռանկար ունի։ Задача ведь поставить на станцию сам։ Մեր առաջ խնդիրը դրված ատոմակայանը հագեցնել նորագույն եւ լավագույն սարքավորումներով, եւ մենք այն կյանք ենք կոչում։ Ռուս փորձագետը նշեց, որ բոլոր գնվող սարքավորումները պարտադիր փորձակնություն են անցնում, որպեսզի ատոմակայանը երկար կյանք ունենա։ Այդա Կարապետյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։